27-րդ օր մեծ բահկի, շաբաթ, 40 մանգանց հիշադակության օր։ Այսօր մեր եկեղեցին հիշադակում է 40 քրիստոնյա սուրբ երիտասարդների նահատակությունը, որոնք ծառայել են Գաբատովկիայի գայսերական բանակին և սուրբ են հրճակվել իրենց սխրանքի պատճառով։ Այդ ժամանակ, թեև Սուրբ Կոստանդիանոս Մեծի հրովարդակով քրիստոնեությունն արդոնված կրոն էր, սակայն բացահայտ հարազանքներ է ենթարկվում Հետանոս Կայսեր Լիգինիոսի կողմից դեպի հետանոսության դարձնելու։ Երբ 40 երիտասարդները լսում են հրահանգի մասին, առանց խորովվելու և երկմտելու սկսում են քաչալերել միմյանց ու աղոթել, հասկանալով, որ իրենց սպասում է մի վերջին հոգևոր ճակատամարտ, որից դարձյալ պետք է հաղթանակով դուրս գալ մտնելու համար հավիտենական պարկի մեջ։ Շուտով սկսվում է զինվորների դատավարությունը, որի ընթացքում նրանք միասիրտ և միապան հայտարարում են, որ իրենց համար նախընտրելի է հնազանդվել երկնավոր թագավորին։ Ոչ թագավորի գեղձ գովեստներն ու առաջարկած պարկն ու բադիվը, ոչ էլ սպառնալիքներն ու բռնությունները չեն կարողանում նրանց հնազանդեցնել զոհեր մատուցելու կայսերական հրամանին։ Ի վերջո, թագավորը հրամայում է բոլորին մերգացնել և բարանով կապված դանել Սեպաստիայի մոտ գտնվող լիճը։ Քանի որ ցմերն ամուդ էր, երեգոյան լիճը սարճում էր, ինչից զինվորների մարմինները սկսում են ջարջադել անասելի ցավել պատճառելով։ Բայց երանելի նահատակները շարունակ աղոթում էին, հայացքները երկնքին հարած, գիշերը չդիմանալով սաստկացող ցավերին, զինվորներից մեկն ինքնագամ լքում է ընկերներին և դիմում դեպի լճապի բաղնիկը, որը հատուկ չերուցվում էր հավատ նորանալով լիճը լքել ցանկացողների համար։ Սակայն այնտեղ նա անմիջապես վախճանվում է շնչարկելությունից։ Մինչ մնացած 39 ողբում էին իրենց եղբոր գրկնագի կորուստը և հարաչելով աղոթում Փարսիալին, գեսգիշերին հանգարց լճի վրա մեծ լույս է ծակում, իսկ նահատակներին հսկող վահապաններից մեկը, ապշահար նայելով լույսին, տեսնում է, որ նրա միջից յուրաքանչյուրի վրա մի լուսեղեն բսակ է իջնում։ Դեսիլքից աստված նա իսկույն արթնացնում է մույս վահաբաններին և հայտարարում, որ այս ու հետ ինքն էլ է քրիստոնյա և հանելով սկեստները վազում է դեպի լիճը միանալով նահատակներին։ Արավոտյան թագավորին ապշում է, տեսնելով, որ զինվորները դագավին գենթանի են, իսկ վահաբաններից մեկը միացել է նրանց։ Այդ ժամ հրամայում է զինվորներին դուրս բերել լճից և բշրել նրանց սրունկները, մինչև մահանան, և բոլորի մարմիններն այրելով նետել քեդը, որպեսի նրանց նշխարները գործեն և քրիստոնյաների համար բաշտամունքի արարգա չդառնան։ Սակայն 3 օրից Սեպաստիա եպիսկոպոսը ըստ երազում ստացած ծուցումի երեկոյան գտնում է մարդիրոսների նշխարները, որոնք քեդի ծանծաղուտներից մեկում հավաքված աստղերի պես փայլում էին չրի մագերեսին։ Նշխարներն ամփոփվում են դաբանագում և առժամանակ բադվով բահվում է Սեպաստիայի մի թաքուն վայրում, մինչև ավարտվեն հալածանքները։ Երբ Սուրբ Կոստանդիանոս Կայսրը
հաղթելով Լիգինիոսին 324 թվականին, դիրանում է ողջ կայսրությանը Սուրբ Մարդիրոսների դաբանագի վրա պարահեղ եկեղեցի է կառուցվում։ Տարեր շարունակ բազում հրաշքներ են կատարվել 40 մանուկների նշխարների միջոցով, որոնք այսօր իբրև սուրբ մասունքներ սպրված են աշխարի զանազան սրբավայրերում, սրբազան ավանդություն։ Քրիստոս Աստված, լույսիդ հրաշապար ձագումը լճի մեջ ուրախացրեց 40 սուրբ երիտասարդներին, ողորմիր նաև մեզ, Աստված։ Քրիստոս, երանելի վգաներդ պատերազմի մեջ նահատակվեցին և անապագան բսագը ստացան, ողորմիր մեզ նաև, Աստված։ Սուրբեր և Քրիստոսից սիրվածներ, աշխարը լուսավորողներ, սուրբ եկեղեցու բարձանքներ տիրոջ մոտ մեզ համար բարեխոսեցինք։ Շարական, մեր առաքելությունը օժանդակելու համար սխմել այստեղ, բաժանորդակրվելու մեր կայքեջին սխմել այստեղ, աղոտկի խնդրանք ներկայացնելու համար սխմել այստեղ, Աստված օրհնե մեր հայ առաքելական եկեղեցին։